Եղել եք երբևէ Հայաստանի հյուսիսում գտնվող մի գեղեցիկ տարածքում, տեսել այս գեղեցիկ լիճը և իմացել եք արդյոք, որ գտնվում եք բնության հատուկ պահպանվող տարածքում։ Եթե ոչ, ապա ձեզ համար բացահայտում ենք Արփի լիճ ազգային պարկը, հյուսիսի գեղեցկուհին և այս տարածքի զբոսաշրջային ներուժն ու կարողությունները։ Շիրակի մարզի Ամասիայի և Աշոցքի տարածաշրջաններում է գտնվում Արփի լիճ ազգային պարկը, զբաղեցնելով ավելի քան 21 000 հեկտար տարածք։ Պահպանվող այս տարածքը ստեղծվել է 2009 թվականին Ջավախք-Շիրակ բարձրավանդակի կենսաբազմազանության պահպանության համար։ Այստեղ հաշվարվում է շուրջ 670 տեսակի բույս, 250-ից ավելի ողնաշարավոր կենդանիների և ավելի քան 140 թռչնատեսակներ։ Հենց այս տարածքում է գտնվում հայկական ոլորտի ամենամեծ գաղութն աշխարհում ու գանգրափետուր հավալուսնի միակ բնադրավայրը Հայաստանում։ Հեռու քաղաքային թողուբոհից լիովին հանգստություն վայելելու համար պարկը տալիս է հրաշալի հնարավորություն։ Առավելապես ամռան տապից փախնելու համար այստեղի եղանակն ու լճից եկող զովությունը անփոխարինելի են։ Արփի լճի ափին ժամերով կարելի է հետևել երկնքի կապույտում ճախրող թռչունների թռիչքին, լսել նրանց աշխույժ զրույցը, կամ եթե ձկնորսության սիրահար եք, առավոտից երեկո կարող եք խաղաղ հանգստությամբ տարվել սիրած զբաղմունքով։ Ազգային պարկի ծաղկառատ դաշտերը հիանալի վայր են գույների ու բույրերի բազմազանությունը ըմբոշխնելու համար։ Զբոսանքն այսպիսի վայրում գեղեցկությունը գնահատելու, ներքին հանգստությունը գտնելու, զով կամ ու խաղից ծաղիկների ծփանքը վայելելու հիանալի ժամանց է։ Իսկ յուրահատուկը տեսնելու հնարավորությունը ամռանն այստեղ է ձգում շատ վնասերների։ Սրտաձև տերևներ և ջրի մակերեսին լողացող մի հրաշք ծաղիկ, բեղին կոկորն է։ Ծաղիկ, որի գեղեցկությունը վայելելու համար անպայման պետք է այցելել Արփի լիճ ազգային պարկ։ Հայաստանի կարմիր գրքում ընդգրկված այս ծաղիկը մեր երկրում ցավոք աճում է միայն այս տարածքում։ Կար ժամանակ, երբ այս հրաշք ծաղիկը համարվում էր վերացած տեսակ, բարեբախտաբար դեղին կոկորի պոպուլյացիան հնարավոր է եղել փրկել, ու այժմ կարմիր գրքում ընդգրկված այս բուսատեսակը պահպանվում է ամենայն խնամքով։ Պարկի յուրահատուկ վայրերից է Արփի լճից սկիզբ առնող Ախուրյան գետի կիրճը, որն իր գեղեցիկ բնապատկերներով հիացմունք կպարգևի ամենախստապահանջ բնասերներին։ Ազգային պարկն ունի այցելուների կենտրոն և հյուրատուն, ճամբարատեղ, որտեղ հանգիստը կարող եք անցկացնել վրաններում։ Տրամադրվում են զբոսաշրջային տարբեր ծառայություններ, իրականացվում թռչնադիտարկում, հետիոտն ու ձիերով արշավներ։ Հեծանվային և մոտոսպորտի սիրահարների համար տեղի լանդշաֆտներն ապահովում են և հանգիստ, և էքստրեմալ ժամանց, իսկ ձմռանը լիճը սառչում է նոր հնարավորություններ բացելով ձմեռային տուրիզմի զարգացման համար։ Ահա այսպիսի գեղեցկություն Հայաստանի հյուսիսային հատվածում, պահպանվող տարածք, որը շատերի համար անծանոթ է և չբացահայտված։ Տարվա բոլոր եղանակներին այս տարածքն ունի իր յուրօրինակ ձգողականությունը։ Այցելեք Արփի լիճ ազգային պարկ և վայելեք Հայաստանի չքնաղ բնության այս տպավորիչ հատվածի գեղեցկությունն ամբողջությամբ։